Այսօր ես ուզում եմ ձեզ հետ կիսել արտացոլումը, որը կարող է որոշակի անհանգստություն առաջացնել։ Իրականում, շատ հավանական է, որ շատերը փակեն այս հաղորդագրությունը առաջին մի քանի րոպեների ընթացքում, պարզապես այն պատճառով, որ թեման խաղում է խորքային վերքերի մեջ, բայց եթե դուք համառեք մինչև վերջ, ապա հնարավորություն կունենաք ձեր սեփական կյանքը տեսնել նոր տեսանկյունից և թերևս դադարեցնելով ինքներդ ձեզ, միգուցե այս հասկացողությունը անվճար է սխալներից, որոնք գրեթե բոլորը կատարում են առանց դրա իրականացման։ Եկեք անցնենք անկեղծ հարցի։ Դուք իսկապես գիտեք ձեր սիրած մարդկանց, ես չեմ խոսում նրանց սիրած կերակուրը, նրանց բնորոշ սովորությունները կամ արտահայտությունները, հարցը հեռու է գնում։ Գիտեք, թե ովքեր են իրականում ձեզ համար, մեզանից շատերը պատրանք են ապրում, մենք կարծում ենք. Սա իմ հայրն է, սա իմ մայրն է, սա իմ եղբայրն է, սա իմ կինը կամ ամուսինն է, շուտով նրանք պարզապես ուզում են իմ լավը, դժմարտությունը սակայն ավելի բարդ է, նրանք, ովքեր մեզ սիրում են միևնույն ժամանակ, կարող են ոչնչացնել մեր ոչնչացումը կործանարար եղանակով, և դա հենց այն է, ինչը ամենաշատն է խանգարում։ Ինչու է այդքան վնասում, քանի որ անծանոթի հետ գործ ունենալը պարզ է, եթե գործընկեր կամ հարևան դաժան մեկնաբանություն է անում, ձեր մեջքը շրջում եք, մոռանում և առաջ շարժվում, բայց երբ նույն բառերը մոտենում են ինչ-որ մեկից, վերքը 10 անգամ ավելի խորն է, այն տարիներ շարունակ կարգավորում է հիշատակը, դառնալով անտեսանելի ծրագիր, որը թելադրում է իր ընտրությունը, և ամենավատը, մենք գրեթե երբեք չենք գիտակցում դա, մենք գտել ենք արդարացումներ։ Նա չցանկացավ վնասել, ասաց նա մտահոգությունից դուրս, մենք նորաստեղծություններ ենք հորինել, որպեսզի իրականություն չդառնանք։ Ահա մի դժվար ճշմարտություն ընդունելու համար։ Այն մարդիկ, որոնց մենք սիրում ենք, կարող է լինել մեր ամենամեծ վախի աղբյուրը, և դա հենց այն է, ինչը մեզ վախեցնում է ճանաչել, ի վերջո մեր ընտանիքի անդամները հրեշտակներ չեն։ Դրանք սովորական մարդ են, իրենց թույլ կողմերը, անապահովություններով և չլուծված վնասվածքներով, հաճախ, առանց գիտակցելու, նրանք նախագծում են այս վերքերը մեր մեջ, ասես անխուսափելի ժառանգություն էին։ Մի պահ կանգ առեք և մտածեք։ Քանի անգամ եք դադարել կարևոր քայլ կատարել, քանի որ ինչ-որ մեկը ասում է, սա ձեզ համար չէ, դա չես հրաժարվի, հիմա հարցրեք ինքներդ ձեզ. Ինչ կլինի, եթե ամեն դեպքում ռիսկի եք ենթարկվել, ինչ անել, եթե հետևել եք ձեր երազանքների մասնագիտությանը, ինչ անել, եթե դա բացվի այդ բիզնեսը, չնայած ահազանգերին, ինչ անել, եթե ես հարաբերություններ եմ կառուցել նրանց հետ, ովքեր իսկապես սիրում էին փոխարենը ընտրելու հաստատված, քանի բաց թողնված հնարավորություններ են քաշը ձեր հոգու վրա պարզապես այն պատճառով, որ դուք ավելի շատ հավատում եք ուրիշների մեջ, քան ինքներդ։ Կարող է դժվար լինել, բայց արտացոլել։ Ինչու է մեծահասակ շարունակում ապրել ըստ այն ակնկալիքների, որոնք ծնողները պարտադրել են տասնամյակներ առաջ, ինչու են արդեն մեծացել երեխաները, որոնք դեռ մեծանում են, վախենում են ընտանիքն ավելի շատ, քան իրենք, սա է այն ճշմարտությունը, որով մենք փախել ենք, եկեք վախենանք ընդունեք, որ մեր սիրելիները կարող են սխալվել, որ ձեր խոսքերը կարող են սահմանափակել մեզ, դա երբեմն այն, ինչ մենք անվանում ենք սեր, վերածվում է շղթաների, բայց մենք բարձրաձայն չենք ասում, մենք վախենում ենք, որ անուղղելի է թվում, պետք է խմեն, կորցնել մեր շրջապատի ջերմությունը, այսպիսով մենք փակվեցինք, հետևեցինք օրինակելի որդու դերին, հնազանդ դստերը, դժգոհ ամուսնուն, հարմար կինը։ Ամենամեծ վտանգը, ժամանակի ընթացքում մենք այս դերին սովորում ենք այնքան, որ մոռանում ենք, թե իրականում ով է, մինչև 30 տարեկան, 40 կամ 50 տարի, մենք հանկարծ արթնացանք և գիտակցեցինք. Ես չեմ ապրում իմ կյանքը, ես պարզապես հետևում եմ խորտ սցենարին։ Հիմա գալիս է վճռական հարց։ Դուք պատրաստ եք արմատական ազնվությամբ նայել ձեր ընտանիքի անդամներին, ոչ թե որպես սուրբ գործիչներ, ոչ թե անսխալական ուղեցույցներ, այլ որպես հասարակ մարդիկ, իրենց սահմանափակումներով և հակասություններով, պատրաստ եք խոստովանել, որ ձեր խորհուրդը կարող է արտացոլել նրանց վախերը, պարտադիր չէ ճշմարտություն ձեր մասին, որ ձեր խոսքերը կարող են ավելին բացահայտել իրենց սահմանափակումների մասին, քան իրենց կարողությունների մասին։ Եթե պատասխանը այո է, ապա շարունակեք ինձ հետ, եկեք ուսումնասիրենք գաղափարները, որոնք ունեն իրենց ապրուստի ճանապարհը վերափոխելու ուժ։ Ես կփոխանցեմ անձնական փորձառություններով և դուք կարող եք ինքներդ ձեզ նույնականացնել։ Ես կխոսեմ այն մասին, թե ինչպես են մեզ աջակցում նաև աննկատելիորեն դառնում են խոչընդոտներ, և ամենից առաջ, ինչպես գտնել հավասարակշռությունը։ Պատվիրեք ձեր կապերը, առանց ինքներդ դավաճանելու։ Բայց զգուշացեք։ Այն, ինչ դուք կլսեք, կարող է առաջացնել դիմադրություն, միգուցե ոմանք հիմա կզգան նման, այնուամենայնիվ, եթե հասնեք ավարտին, դուք հնարավորություն կունենաք ազատվել այն, ինչ միշտ թույլ եք տվել ձեզ լիարժեք ապրել, մտածեք այս հարցը. երբ մենք առաջ ենք շարժվում,
Ինչ կլինի, եթե ձեր կյանքի ամենամեծ խոչընդոտը թշնամիներ, ճգնաժամեր կամ հանգամանքներ չեն, այլ հենց այդ մարդիկ, ովքեր կոչում եք մոտ։ Պատասխանն այն է, ինչ հաջորդում է, եւ իմացեք. որքան ավելի կենդանի ենք, այնքան պարզ է դառնում պարզ սկզբունք, մեր ընտանիքի անդամները մեր ամենամեծ վարպետներն են, խնդիրն այն է, որ մեզ դասավանդող դասերը միշտ չէ, որ աճում են։ Երբեմն դրանք խնամված ցավի, վախի եւ սահմանափակումների դասեր են։ Ես ձեզ պատմություններ կասեմ, դուք կարող եք ինքներդ ձեզ ճանաչել, երբ նա փոքր էր, ես երազում էի տեղափոխել քաղաքը ներդրումներ կատարելու կարիերայի մեջ, որը ինձ թվում էր, գիտեք այն, ինչ լսել եմ այն բանից, որ ես ամենաշատը սիրում էի, ինչ է դա։ Այստեղ ամեն ինչ ունեք, ձեզանից ոչ ոք չկա, դուք չեք գիտակցելու, ես կանգնած էի երկընտրանքի առջև։ Հետևելով իմ ինտուիցիայից կամ վստահելով նրանց, ովքեր ենթադրաբար գիտեին, թե ինչն է ինձ համար ամենալավը, ես ընտրեցի մնալ, ի վերջո, եթե նրանք ասացին, որ դա պետք է լինի իմ լավի համար, տարիներ անց ես հասկացա։ Այդ խոսքերը չեն խոսել իմ մասին, նրանք բացահայտեցին իրենց վախը, նրանք վախենում էին, որ ես ձախողվելու եմ, հեռացնել ինձ միացնել մեկին, ով այլևս չէր կարող վերահսկել կամ շարունակել շրջապատել, սա բանալին է, երբ դրանք մեզ սահմանափակում են։ Դա հազվադեպ է մեր իրական հաշմանդամության համար, ժամանակի մեծ մասը, դա ուրիշների անապահովության պատճառով է։ Ծնողները հաճախ վախենում են, որ իրենց երեխաները կրում են պարտություններ, ուստի նրանք հուսադրում են նրանց ռիսկերի դիմումից, ամուսինը կարող է վախենալ կորցնել իշխանությունը հարաբերություններում կամ զգալ, որ զուգընկերը բարգավաճում, այլևս նրանց կարիքը չունի, ընկերները կարող են նախանձել կամ կասկածել, որ նրանք կկարողանան անել նույնը, եւ փոխարենը զտելու այս կարծիքները, մենք դրանք կլանում ենք որպես բացարձակ ճշմարտություններ։ Թույլ տվեք ինձ ևս մեկ օրինակ, ես հանդիպեցի ծայրաստիճան տաղանդավոր տղայի, ով նկարահանվեց վարպետության հետ, ամեն անգամ, երբ նա ցույց տվեց իր աշխատանքը տանը, հայրը կրկնեց. դա ոչինչ չի հանգեցնում, նկարիչ սոված է, նա հնազանդվեց, նա դարձավ տնտեսագետ, նա ավարտեց, ստացավ կայուն աշխատանք, բոլոր իրավունքը, բոլոր ինչպես պետք է լինի, սակայն 10 տարի անց նա խոստովանեց ինձ. Ես զգում եմ, որ ամեն օր ինձ դավաճանում եմ, ես ապրում եմ իմը, որովհետև ես հավատում էի իմ հայրը, եւ առավել հեգնական, հայրը խորը սիրում էր նրան, ես պարզապես ուզում էի, որ երեխան ունենա անվտանգություն, ֆիքսված աշխատավարձ, կայունություն։ Բայց նա հիմնարար բան չի իրականացրել։ Առանց նպատակի անվտանգությունը դանդաղ մահ է հոգու համար։ Ահա, պարադոքս։ Մեր ընտանիքի անդամները կարող են մեր բարեխղճորեն ցանկանալ իրական ձևով, բայց նրանց լավը հիմնված է նրանց տեսակետի վրա, ոչ թե մեր, հետևաբար մենք պետք է զարգացնենք էական հմտություն։ Առանձնացնելով ջերմությունը խորհուրդներից, ինչ որ մեկին սիրելը չի նշանակում ընդունել իրենց բոլոր կարծիքները որպես օրենքներ, վերականգնվելը չի ենթադրում ձեր սեփական երազանքները մեծացնելու համար, հարցն այն է, որ պատրաստ եք այս տարբերությունը դարձնել։ Ամեն ինչ անելը, որ մեզ հարցնում են, սիրով հոմանիշ չէ։ Դա հակում է, երբ մայրը ասում է, որ իր դուստրը մի ամուսնացեք նրա հետ, նա ձեզ համար չէ։ Երբ հայրը պատմում է իր որդուն. թողեք այս գաղափարը հիմար, գնացեք գործարանում աշխատելու համար, ինչպես բոլորը նորմալ են։ Եվ ահա մեծ հայտնագործությունը։ Մենք պետք է երախտապարտ լինենք մեր ստացած սիրո համար, բայց գնացեք մեր ճանապարհը, հիմա ինչպես դա անել գործնականում։ Նախ, իմացեք, թե ինչպես զտել բառերը։ Երբ ինչ-որ մեկը ասում է, դա չի աշխատի, հարցրեք ինքներդ ձեզ, սա իմ մասին է կամ նրանց վախերի մասին, սա արտացոլում է իմ իրականությունը կամ նրանց փորձը, դեպքերի 90%, ում խոսքը նրանց մասին է, մարդիկ ներկայացնում են իրենց սահմանափակումները մեր մեջ, կարծես համամարտկային ճշմարտություններ են, մի շփոթեք մարգարեության հետ։ Երկրորդ, հարգեք, բայց թույլ մի տվեք, որ այն վերահսկվի։ Ծնողներին երախտապարտ լինելը չի նշանակում զոհաբերել իրենց կյանքը հարմարության համար, ճշմարիտ հարգանքը ցույց է տրված իրենց ճակատագիրը կառուցելով եւ ցույց տալով նրանց արդյունքներով, որ նրանց ճանապարհը արժեքավոր էր։ Միայն դրանից հետո շատերը կընդունեն. մենք հիմար ենք, բայց մենք հպարտ ենք ձեզնով։ Երրորդ, վստահեք ինքներդ ձեզ։ Մենք հավատում ենք, որ յուրաքանչյուր ոք, ով սիրում է մեզ ավելի լավ է ճանաչում, քան մեզանից վտանգավոր պատրանք, մյուսները մեզ տեսնում են ըստ ցանկության, այն, ինչ նրանք արդեն գիտեն։ Ծնողները տեսնում են իրենց 10-ամյա, նույնիսկ այն դեպքում, երբ 40, ամուսինը տեսնում է ձեր վարկածը հարաբերությունների սկզբում։ Ընկերները դպրոցում գտնվելու մարդը, բայց դուք փոխվել եք, եւ միայն դուք գիտեք, թե ինչի համար ունակ եք։ Չորրորդ, մի շփոթեք սերը վերահսկողությանը։
Բազմաթիվ անգամներ ես պարզապես ուզում եմ ձեր լավը թաքցնել, ես ուզում եմ, որ դու ապրես այնպես, ինչպես կարծում եմ, հարցրեք ինքներդ ձեզ. Արդյոք այս մտահոգությունը իրական է կամ պարզապես ինձ հաստատելու սահմաններում պահելու միջոց, ճշմարիտ սերը չի սպառնում արտոնություն, թողարկումներ։ 5. Քաջություն ունեն հիասթափության համար։ Այո, ճիշտ եք կարդում, երբեմն հիասթափեցնող անհրաժեշտ է ազնիվ լինել ինքներդ ձեզ հետ, և գիտեք, թե ինչն է զարմանալի, տարիներ անց նրանցից շատերը, որոնք դուք դավաճանել եք ձեր բնազդը հետևելու ժամանակ, ասելու է, դա ճիշտ եք արել։ Մենք ժամանակին կույր էինք, ես հիշում եմ մի հարազատ, ով ինձ պնդում էր հրաժարվել մի նախագիծից, նրան անվանելով ժամանակի վատնում, ես դիմադրեցի, 10 տարի անց նա ասաց ինձ. Ուրախ եմ, որ չեմ լսել ինձ, եթե ես հրաժարվեի, ես կիջնեի նրա էությունը, սովորել 10։ Երբեմն մենք միայն հարգում ենք, երբ դադարում ենք հաստատել հաստատումը։ Ընկերներ, մենք պետք է հասկանանք մի բան։ Մեր ընտանիքի անդամները աստվածներ կամ մարգարեներ չեն, նրանք մեզ նման մարդիկ են, իրենց թույլ կողմերով, իրենց վնասվածքով և դրանց սահմանափակ տեսակետներով, եթե մենք չսովորենք իրենց սերը առանձնացնել իրենց վախերից, ռիսկի ենք դիմում ապրելու այնպիսի կյանք, որը մեզ չի պատկանում, և ահա կենտրոնական գաղափարը, որը ես ուզում եմ հեռանալ ձեզ հետ նախքան փակելը։ Դուք չպետք է արդարացնեք ուրիշների սպասելիքները։ Այո, դա պետք է հավատարիմ լինի ինքներդ ձեզ, քանի որ ճանապարհորդության ավարտին ձեր ընտանիքի անդամները կարող են լինել ձեր կողքին, թե ոչ, բայց դու մենակ կլինես քեզ հետ, և միայն դուք կարող եք պատասխանել։ Ես ապրում էի իմ կյանքը կամ կյանքը, որը ինձ պարտադրեց։ Հիմա զգուշացեք, եկեք գնանք այն, ինչ իրականում կարևոր է, ես ձեզ կտամ մի պարզ, բայց հզոր վերջնական խորհրդատվություն, որը կօգնի ձեզ հավասարակշռել ուրիշների հանդեպ սերը և հավատարմությունը ինքներդ ձեզ, ի վերջո ես կբացահայտեմ մի բան, որը կարող է դառնալ ձեր ներքին ազատության բանալին, ուստի մնացեք մինչև վերջ, լավագույնը դեռ չի գալու։ Այն փաստը, որ դուք այստեղ եք կարդալով այս խոսքերը արդեն նշան է, դա նշանակում է, որ այս թեմաները ռեզոնանսվում են ձեզ հետ, որը պատրաստ է առաջ շարժվել, փնտրել ճշմարտությունն ու դեմքը առանց վախի, որոնք անհանգստացնում են, և իմացեք. Ես դեռ շատ պատմություններ ունեմ կիսելու, դասեր, որոնք համարձակվում են ուսուցանվել և ճշմարտություններ, որոնք գրեթե ոչ ոք բարձրաձայն ասում է, ես խոստանում եմ, որ հաջորդ հանդիպումների ժամանակ մենք միասին կանցկացնենք այս ճանապարհին։ Մենք դա անելու ենք ազնվորեն, նույնիսկ եթե դա խանգարում է, երբեմն դժվար կլինի, բայց միշտ անհրաժեշտ կլինի, քանի որ միայն դրանից հետո մենք մեծանում ենք, այսպիսով, եթե ցանկանում եք հետևել, թե ինչ կարող եք մի օր վերափոխել ձեր կյանքի ճանապարհը, մնալ շուրջը, թույլ մի տվեք, թե ինչ կարող է փոփոխություն մտցնել։ Եվ փակելու համար ուզում եմ ձեզ հետ թողնել մի պարզ, բայց խորը նախադասություն, պահպանեք այն։ Դուք գոյություն չունեք, որպեսզի հարմար լինի ուրիշների համար, ձեր պարտավորությունը ինքներդ հավատարիմ լինելն է, միայն այս եղանակով և հենց դա է, ով իրոք կարևոր է, կսովորեն հարգել այն։ Տեսնում եմ ձեզ շուտով, հոգ տանել, գնահատեք ձեր ստացած սերը, բայց երբեք մի մոռացեք։ Ձեր կյանքը քոնն է, ընդամենը մեկը, և դուք արժանի եք այն ձևով,